Եթե ուզում եք ջղային մարդուն մեղմացնել, սիրալիր պատասխան տվեք նրան։ Որտեղից գիտենք մենք այս մասին։ Նախ որ Աստուծո խոսքն է մեզ այսպես սովորեցնում։ Աստված, որ ստեղծել է մեզ, գիտի մեր հոգու բոլոր նրբություններն ու չափսը, ասում է. սիրալիր պատասխանը մեղմացնում է զայրույթը, բայց խիստ խոսքը բարկություն է հարուցում։ Առակաց գիրք գլուխ 15 համար 1։ Երկրորդ, մենք սա գիտենք մեծերի փորձից։ Բոլոր տարիքով փորձված մարդիկ էլ գիտեն, որ երբ որ սիրալիր ես պատասխանում, դա մեղմացնում է դիմացինի զայրույթը։ Ուրեմն եթե ուզում եք ձեր կանգնած զայրացած մարդուն մեղմացնել, անմիջապես նրան սիրալիր պատասխան տվեք, ինչքան էլ որ դա դժվար լինի։ Բայց եթե դուք նրան զայրույթով պատասխանեք, ապա կրակի վրա յուղ կլցնեք եւ բարկությունը կավելանա ու կռվի կվերածվի։ Սիրելի բարեկամ, ջղային մարդու դիմաց սիրալիր լինելը դժվար բան է, դրա համար ուժ է պետք։ Աղոթքն ու ծոմապահությունը օգնում են Աստծուց այդ ուժը վերցնել, եւ աղոթքն ու ծոմապահությունը օգնում են մարդուն զսպել իր անձը եւ կարողանալ սիրալիր պատասխանել։ Երբ մենք մեզ տիրապետել սովորենք, ամեն բարկություն կարող ենք մեղմացնել, թե ընտանիքում եւ թե դրսում։ Տեսեք Աստուծո խոսքը հենց Առակաց գլխում 25-րդ գլխում նույնպես այսպես է ասում. համբերատարությամբ թագավորը հաջողություն է գտնում, մեղմ լեզուն փշրում է ոսկորները։ Ուրիշ մի դեպք էլ կար, երբ որ Սողոմոն արքայի որդին Ռոբովամը հավաքեց ծերերին, որոնք իր հոր Սողոմոնի կենդանության օրոք կանգնում էին նրա առաջ եւ ասաց. «Ինչ եք կարծում, ինչ խորհուրդ եք տալիս, որ պատասխանեմ այս ժողովրդին»։ Նրանք ասացին նրան. «Եթե այսօր այդ ժողովրդի նկատմամբ բարյացկամ լինես, հաճելի լինես եւ լավ խոսքեր ասես նրանց, քեզ միշտ ծառա կլինեն»։ Երկրորդ Մնացորդաց գլուխ 10 համարներ 6 եւ 7։ Տեսնում եք բարյացկամությունը, մեղմ խոսելը, սիրալիր պատասխանը ինչպես են մեղմացնում դիմացինին եւ մեղմացնում են ջղայնությունը։ Այս բաների համար սեփական անձը զսպել է պետք։ Դա ինչպես ասեցի ձեռք ենք բերում ծոմապահությամբ եւ աղոթքով, բարի գործերով։ Դրա համար ներելու կարողություն է պետք, որ մի քիչ ավելի փափկասիրտ լինենք։ Իսկ դա երբեմն դժվար է, բայց դե հենց այն է, ինչ մեր Տերը պատվիրել է մեզ՝ ներել միմյանց, բարյացկամ ու սիրալիր լինել իրար նկատմամբ։ Մենք պետք է ներենք, երբ իսկապես ներողություն ենք խնդրում, ու չվախենանք մարդկանցից եւ ներենք նրանց, երբ մարդիկ իսկապես մեզանից ներողություն են խնդրում։ Հիմա հարցը ամբողջ նրանումն է, որ երբ որ դիմացինը գոռգոռում է, բարկանում է, դու ինչպես սիրալիր պատասխանես։ Ինչքան շատ ժամանակ անցկացնենք Աստուծո հետ, աղոթքով եւ ծոմապահությամբ եւ բարի գործերով, այնքան ավելի ուժ կունենանք մերձավորին ներելու եւ նրա բարկությունը տանելու եւ սիրալիր պատասխանով նրան մեղմելու։ Այս ուժը, որ Աստված տալիս է, կոչվում է աստվածային շնորհ։ Ինչքան մենք պատրաստ լինենք Աստուծո պատվիրանները կատարելու, Աստուծո հետ ժամանակ անցկացնելու, աղոթքով եւ ծոմապահությամբ մեր անձերը զորացնելու, այնքան մենք ավելի ուժ կստանանք Աստծուց։ Սիրելի բարեկամ, եթե այս զայնագրությունը ձեզ օգտակար եղավ, խնդրում եմ բաժանորդագրվեք այս ալիքին եւ ապա սեղմեք փոքրիկ զանգակի վրա, որպեսզի տեղեկացվեք առաջիկա հոգեվոր զրույցների մասին եւ նաեւ այս բաների մասին պատմեք ձեր ընկերներին, կիսեք իրենց հետ այս բաները, ասեք, որ պետք է ուժ գտնել բարկացած մարդու դիմաց սիրալիր պատասխանել։ Ասենք եկավ ձեր ամուսինը կամ ձեր հայրը կամ ձեր կինը, մի քիչ բարկացածա գործի տեղ է, կարող է մի բան լավ չի եղել, մի քիչ բարկացածա, լավ դիմացեք, ոչինչ, մի երկու բան էլ կուլ տվեք, սիրալիր պատասխանեք, մի քիչ կհանգստանա, կփափկի, ամեն ինչ լավ կլինի։ Բայց եթե դուք հանկարծ ավելի բարկացած պատասխանեք, թասիբի ընկնեք բան, ապա դուք նրան ավելի բարկությունը կհարուցեք եւ տունը կլինի կռիվ։ Իսկ դա պետք չի, դրա փոխարեն պետք է կռիվը հանգցնել։ Սիրալիր պատասխանը մեղմացնում է զայրույթը, բայց խիստ խոսքը բարկություն է հարուսում։ Առակաց գիրք գլուխ 15 համար 1։ Աստված ձեզ օրհնի եւ բոլորիդ բարի օր։